Նոր ձևաչափ գործարարների գործակցության եւ գործարար նոր կապեր հաստատելու համար։ Մանթաշենց գործարարների միությունը նոր ձևաչափի մեկնարկը տվեց Գյումրիում։ Վաճառքի ճամբարը կամ sales camp-ը գործարարներին օգնելու է յուրաքանչյուր ամիսը մեկ անգամ հանդիպել իր պոտենցիալ գործընկերոջը եւ գտնել գործակցության առնվազն, մի քանի ուղի եւ պատճառ։ Մանթաշենցի մի քանի խնդիրներ ունի, խնդիրներից մեր հիմնական ուղղությունները ինչ ուղղությամբ աշխատում ենք, դա networking-ն է, կապերի հաստատում, դա կրթական միջոցառումներն են, զվարճանքը եւ հարաբերություններ իշխանությունների հետ, կախված բիզնեսի հետ կապված թեմաներով։ Հիմա այսօրվա մեր հանդիպումը հենց networking ֆորմատի մեջ է մտնում, որի հիմնական խնդիրն է, որ մարդիկ կարողանան իրար հետ համագործակցել, աշխատեն, գործակցներ կնքեն։ Այստեղ գործարարները սահմանում են բարձր նշաձող, որին հասնելու միակ ճանապարհը սերտ գործակցությունն է։ Այս հարցում իր մասնագիտական հմտություններով կաջակցի Մերակի Փալ ընկերության հիմնադիր, ռեարմենիա գործակցության հարթակի հոգաբարձուների խորհրդի անդամ Արմինե Մկրտչյանը։ Այսօր խոսքը գնում է հենց ճամբարի մասին, որտեղ ոչ թե փոխանցվում են գիտելիքներ, այլ ստեղծվում են նոր կապեր։ Ու այստեղ ամենակարևոր երևույթը հենց իմաստալից կապեր ձեռք բերելն է, հա, որպես կանոն նմանատիպ միջոցառումներ շատ են արվում, ու միջոցառումների ժամանակ մարդիկ պարզապես ծանոթանում են իրար հետ, բայց ըստ վիճակագրության լավագույն կապերը ստեղծվում են այն ժամանակ, երբ դու պատրաստ ես դիմացինի համար ինչ-որ մի բան անել։ Հավաքված գործարարների թիմի մեկ նպատակն է հնարավորինս օգնել դիմացինին։ Անկեղծ ասած, երբ որ այս ֆորմատի մասին ինֆորմացիա ստացանք, չէի պատկերացնում, որ այսքան հետաքրքիր ձևաչափը, հետաքրքիր եւ արդյունավետ կլինի, բայց 7-րդ 8-րդ հանդիպումից ես անձամբ իմ մոտ 4 կոնտակտ նշեցի, որ հետագայում ընդմիջման ժամանակ քննարկեցինք ու հասկացա, որ իր արդյունավետությունը ինչքան բարձր է։ Կարծում եմ շատ հաջողված է, որովհետև չնայած նրան, որ մենք աճում ենք եւ նոր անդամները միանում են, թվացյալ բոլորին ճանաչում ես, այս ֆորմատով ավելի և ջերմ ստացվեց եւ ավելի որակյալ, քանի որ մանրամասնվեց բիզնեսը, նրա նպատակները, ուժեղ եւ կողմերը, եւ իմ կարծիքով ֆորմատը պետք է կրկնվի հաճախ։ Այս պահի դրությամբ Մանթաշյանց գործարարների միությունն աշխարի ամենամեծ հայկական բիզնես ցանցն է, իսկ Հայաստանի տարբեր քաղաքներում, մասնավորապես Վանաձորում եւ Գյումրիում ունեն բիզնես ակումբներ։ Դրա նպատակը Երևանի ապակենտրոնացումն է։ Այս ֆորմատը բարի լավ իմաստով գործարարներին դրդում է գործակցության։ Այս sales camp-ը հենց դրան է ուղված, որ պետք է միասին վաճառելու, միասին պրոյեկտներ ստեղծելու համար է, հա, հենց բուն միջոցառման նպատակը դա է, որ պետք է դա զարգացվի։ Այս պահին միության անդամներն ամբողջ աշխարհում ավելի քան 400-ն են։ Յուրաքանչյուր գործարար չի կարող դառնալ բիզնես միության անդամ։ Դրա համար անհրաժեշտ է ունենալ որոշակի չափանիշներ։ Հայաստանում Մանթաշյանց գործարարների միության թիվը մոտ 300-ն է։